Սուր շնչառական վարակները կլինիկորեն միմյանց նման ախտանիշներով ընթացող հիվանդությունների մի խումբ են, որոնք բնորոշվում են շնչառական համակարգի տարբեր հատվածների ախտահարմամբ եւ հիմնականում հարուցվում են վիրուսներով։ Դրանք ավելի ակտիվ են աշնան եւ ձմռան սեզոններին։ Պատճառները մի քանիսն են։ Սուր շնչառական վիրուսների հիմնական տարածման մեխանիզմը փոխանցման ուղին, օդակաթիլային ուղին է, այսինքն հազի, փռշտոցի, խոսքի միջոցով կարող է հիվանդ մարդը փոխանցել առողջ մարդուն։ Մյուս փոխանցման ուղին դա կոնտակտային ուղին է։ Վիրուսների մեծ մասը որոշակի ժամանակ կայուն մնում են մակերեսներին։ Մյուս կանխարգելման միջոցը մակերեսների հաճախակի ախտահանումն է, քանի որ վիրուսները ունեն կայունություն եւ երկար կարող են պահպանվել մակերեսներին։ Խորհուրդ չի տրվում տանը, եթե ընթացքը ծանրանում է եւ հիվանդությունը զգում են, որ ինքնուրույն չեն կարողանում, չեն կարգավորվում իրենց վիճակը, ցանկալի է դիմել համապատասխան մասնագետին՝ տարբերակելու եւ ադեկվատ բուժում նշանակելու նպատակով։